Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Լավագույն խմիչքն հարելու համար լիմոնով ջուրը կարող եք խմել քաղցած վիճակում, այն օգնում է մաքրելի արթը և օրգանիզմը թույներից։ Բանջարեղենից պատրաստված յուտն օգտագործել խորհուրդ է տրվում բոլոր նրանց, ովքեր ցանկանում են նիհարել։ Մեկ բաժակ յուտ օգտագործելու դեպքում հագեցվածության զգացում կունենաք, ինչպես նաև կօգտագործեք քիչ քանակով կալորիաներ։ Նիհարել ցանկացողներին խորհուրդ է տրվում նաև սպիտակ թեյ օգտագործել, քանի որ այն փոքրացնում է ճարպերի քանակն օրգանիզմում, հատկապես ստամոքսի հատվածում։ Բացի դա, այն օգնում է նաև նվազեցնել խոլեստերինի քանակն օրգանիզմում։ Կանաչ թեյը հարուստ է հակաօքսիդանտներով, այն օգնում է նաև հաղթահարել սթրեսը։ Իմբիրն օգնում է ճարպային կուտակումների դեմ պայքարում, այն լավացնում է նյութափոխանակությունը և ամրացնում օրգանիզմի պաշտպանական հատկանիշները։ Առանց յուղի կաթը ճարպերն օրգանիզմի ցանում է, այդ պատճառով խորհուրդ է տրվում ամեն օր մեկ բաժակ կաթ խմել։ Կարող եք հարել կես կիվին սպանախի 3 թուփ 1000։ Այս յութը հարուստ է հակաօքսիդանտներով, վիտամին C-ով, այն օրգանիզմի վրա մաքրող ազդեցություն է ունենում։ Ցանկության դեպքում կարող եք նաև մեղր ավելացնել, քանի որ այն ևս օգտակար հատկություններ ունի։ Պամելան շատ օգտակար է ճարպերն այրելու գործում։ Օրվա ընթացքում սրա միայն մեկ բաժակը կարող է օգնել ազատվել ավելորդ քաշից։ Պապայան նախատեսված է նրանց համար, ովքեր ցանկանում են նիհարել բնական ճանապարհով եւ արագ։ Այն նյութեր է պարունակում, որոնք օգնում են այրել ճարպերը։ Կարկադե թեյը ևս օգնում է քաշ կորցնել։ Կոկոսի յուղն արագացնում է նյութափոխանակությունը, ինչը կարևոր է քաշ կորցնելու համար։